Կենտրոն և նոր Մարաժ վարչական շրջանների առաջին ատյանի դատարանի այսօր հրապարակած դատավճրով բնապահպանական տեսչությամբ նախկին պետ Տիգրան Գրիգորյանը դատապարտվեց 7 տարվա ազատազրկման, նրա տեղակալ Արսեն Պետրոսյանը 10 տարվա ազատազրկման։ Նրանք մեղավոր ճանաչվեցին կաշառք ստանալու համար։ Ըստ դատավճրի, Տիգրան Գրիգորյանը և նրա տեղակալը 5 միլիոն դրամ են վերցրել Աղթալայի լեռնահարստացման կոմբինատի պաշտոնյայից բնապահպանական վճարները նվազեցնելու համար։ Դուք կբողոք հարկեք դատավճիռը։ Չէ, հարցեր չի։ Անպայման կբողոք հարկեք։